Բարի լույս, այսօր փետրվարի 17-ն է, երեքշաբթի։ Այսօր ոստիկանության միջակայք ներկայացուցիչներ ներխուժել են ԲՀԿ-ական պատգամավոր Ռուստամ Գասպարյանի տունն և փորձել խուզարկություն իրականացնել։ Այս մասին ՍիվիլՆեթ հետ զրույցում ասաց ազգային ժողովի ԲՀԿ-ական պատգամավոր Էլիներ Վարդանյանը։ Երևանից Բերմանը ենթարկվել Նոր-Նորքի ԲՀԿ գրասենյակի ղեկավար Արթուր Մամոյանը, ապօրինի զենք պահելու կասկածանքով։ Պատգամավորների պնդմամբ ոստիկանության կողմից ԲՀԿ-ական գործիչների Բերման ենթարկելու գործողությունները շարունակվում են։ Հիշեցնեմ, որ փետրվարի 20-ին ժամը 16-ին Ազատության հրապարակում տեղի կունենա ոչիշխանական եռյակի հանրահավաքը։ Այսօր ժամը 9-ին Անի հյուրանոցի համաժողովների սրահում մեկնարկեց Արևելյան Եվրոպայի և Կենտրոնական Ասիայի տարածաշրջանային համաժողովը, նվիրված տուբերկուլոզի հիմնախնդիրներին։ Համաժողովը կազմակերպել են Հայաստանի առողջապահության նախարարությունը և բժիշկներ առանց սահմանների միությունը, մասնակցելու են տարածաշրջանի և միջազգային փորձագետներ։ Մի քանի մշակութային լուր։ Այսօր ժամը 19-ին Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնում տեղի կունենա Դոն Ժուանները մարսելու ներկայացումը։ Նույն ժամին Կոմիտասի անվան կամարային երաժշտության տանը մենակատարների պետական անսամբլի համերգն է։ Լույս է տեսել Սիվիլիթաս հիմնադրամի հերթական 2014 թվականի տարեկան զեկույցը, որը կրում է մոլորության տարի խորագիրը։ Մոլորության, որովհետև ամբողջ տարվա ընթացքում կարևորագույն և խնդրահարույց մի շարք որոշումներ արկախվեցին կամ ձևախեղվեցին, մոլորության մեջ գցելով ոչ միայն այդ որոշումների ազդեցությունը կրողներին, այլև որոշումներն ընդունողներին։ ՍիվիլՆեթ հիմնադրամը ՍիվիլՆեթի դիտողներին հրավիրում է մասնակցելու հանրային կարծիքի հետազոտությանը։ Եթե կուզեք ձեր կարծիքը հայտնել ՍիվիլՆեթ լրատվամիջոցի մասին, ապա կարող եք զանգահարել 500-119 հեռախոսահամարով կամ գրել info@civiltasfoundation.am էլեկտրոնային հասցեով, նշելով ձեր անունը, տարիքը, զբաղմունքը, բնակության վայրը և հեռախոսահամարը հետադարձ կապի համար։ Հետազոտության օրվա և վայրի մասին կտեղեկացվի անհատապես։ Ձեզ Երևանում այս պահին 0 աստիճան է, ծանոթացեք եղանակի տեսությանը ամբողջ Հայաստանում։